5 մետր երկարություն ունեցող տնակում տիկին Անուշը պահում է երկու անչափահաս թոռներին։ Երեխաների մայրը վերցնելով մյուս զավակներին լքել է տնակը, տատի խնամքին թողնելով մյուս երկու աղջիկներին։ Երեխաների հայրն էլ լքել է։ Անուշը 62 տարեկան է, չի աշխատում, երեխաներին տատը պահում է երկաթ հավաքելու միջոցով։ Շատ դեմք եմ ես։ Գիտես ինչի, որ մանկապարտեզ կես տան կամ դպրոց կես տան, ասենք մա գիտես ծնողական ժողով է, սաղի մամաները պիտի գան, այդտեղ արդեն ես չկամ։ Առաջի դասարան կես տան սաղի մամա, մաքսի սաղի մամաները գան, իմ մամա չկա, ինչ կերնես։ Երեխ են ձեր կտենք է խանութի մեջը, բանը մուզը չկրնան ասղարնից կամ պահես իրան։ Չեմ էլ ուզի, որ հանգած մետեղ եմ տամ երեխեքին։ Խանութ է գնացը չարա։ Ինչ չարա։ Անուշիկ Սարգսյանը 7 տարեկան է, հույս մանկատան դպրոց է հաճախում, Անահիտը 5 տարեկան է, երեխաները սոված սպասում են մինչև տատը երկաթ հավաքի, տանի վաճառի ու կարողանա իրենց համար մի կտոր հաց գնի։ Ինք օր եղե, որ չեմ կրծածի ապրանքը ծախեմ, ասենք տունը, նու հաց քիչ, ասենք տվել եմ ամեն մեր երեխուն, ես էլ հետները պարգել եմ, աշխատիկ էր տամ, ես մոդիկ է չոլը, այդ չոլերից շիշ է, երկատը լիկը լացած է տեղ, օրուտը դրամ է, չեմ ծախե, շիշը ասենք 20 դրամ է, 10 դրամ է, պես կհավակեմ իրանց կպայեմ։ Լայք կազմակերպությունը աջակցեց Սարգսյաններին, Անուշահան քաղցրավենիկ փոքրիկներին ու մեծ քանակությամբ սնունդ, որը ամիսներ շարունակ կթեթևացնի տատի հոգսերը։ Շնորհակալ եմ, շատ քու եմ, Աստված ձեր հաճը օրհնի, ծիզի օրհնի, առողջություն տա ծիզի, որ կրնանամ ես երեխեքին պահել, կամ պահել։ Կա բաներ, որ կուզեին ես չէի կրնա իրանց առնել, շատ մեծ է, շատ շնորհակալ եմ ձեզնից, ձեր կազմակերպությունից, որպես շուտ արձագանք գիտիք, ու չէի ես սպասել, նու սկան տարի ոչ մեկից ոչ մի բան չեմ սպասել, ու կատնամը ծեղի, թե գուս մսեղենից, թե գուս ես փոշիներից, որ ես չէի կրնա, ու մագարողներն է, ամեն ինչ էլի, որնոր սենք տեր սնունտեր, որնոր սենք շատ քիչ կարնեի, շատ շնորհակալ եմ, ապրիկ, մանավանդ շատ երեխեք ուրախացան այս սմայլիկներից ու այն բաներից, դիտիք արդեն իրանց առաջնահերթ կերակուրում։